Իսկ ուզում եմ շնորհավորել բոլորիս Ամանորի եւ Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ, մաղթել, որպեսզի նոր տարին լինի առողջության, եղջանկության, նորանոր ձեռքբերումների տարի։ Թող այն բոլոր վատը, այն չհասցրածը մնա 2013 թվականին եւ 2014 թվականը, լինի նոր լույսի, նոր հույսի եւ նորանոր հաջողությունների տարի։ Եվ քանի որ մարզական ձևաչափի մեջ է նաեւ այսօրվա հաղորդաշարը, ուզում եմ ասել, որ առողջությունը դեռ ամեն ինչ չէ, բայց ամեն ինչ ոչինչ է առանց առողջության։ Թող որ լինի առողջության եւ առողջ մտնոլորտի տարի։